լավ թեմա է շահարկելու եւ ազդելու մեր ամենանուրբ լարերի վրա։ Ադրբեջանական կողմը երեկ էլ ԵԽԽՎ-ում ունեցած քննարկումների ժամանակ հստակ դրսևորվեց, որ շատ դեստրուկտիվ է տրամադրված եւ վերջապես դա նույնիսկ եվրոպացիների համար ակնհայտ դարձավ, երբ որ փորձում էին որակել գերիներին որպես ահաբեկիչներ, ինչը անթույլատրելի էր եւ կոշտ գնահատականների արժանացավ նաեւ եվրոպացի գործընկերների կողմից եւ Ադրբեջանը փորձելու է մաքսիմալ այս հարցով ցավեցնել մեզ եւ փորձել անընդհատ մեր ներքաղաքական կյանքում շահարկումների հիմք դարձնել այս թեման։ Տարածքների նպատակները կարող են տարբեր լինել։ Ադրբեջանի նպատակները շատ բազմաթիվ կարող են լինել։ Մենք բավականին ագրեսիվ պետության հետ գործում ենք։ Խնդիրն այն է, թե մենք ինչ նպատակներ ենք մեր առջև դնում ու ոնց ենք առաջ շարժվում։ Թիմենք, ես մի քանի անգամ շեշտել եմ, Ադրբեջանը պիտի Ադրբեջանի համար հայ գերիներին պահելը պետք է դառնա գլխացավանք միջազգային, ու մենք ամեն ձևով դրա ուղղությամբ պետք է աշխատենք։ Խորհրդարանական դիվանագիտություն, արտգործնախարարություն, մենք իսկապես շատ ակտիվ, ինտենսիվ մեր գործընկերների հետ աշխատում ենք։ Ես հասկանում եմ, անկեղծորեն հասկանում եմ, որ եւ քանի որ նաեւ որոշակի կապեր ունեմ հարազատների հետ, իրոք այդ իրավիճակը անմարդկային եւ դժվար է դրա հետ կապված ինչ որ հստակ հայտարարություններ, տեքստեր անել, հատկապես մարդու հույզերի հետ գործ ունես, բայց Ադրբեջանը այդ հարցը քաղաքականացնում է, ու մեր խնդիրն է դա դուրս բերել քաղաքականությունից։ Նույնք ներքաղաքական ասպարեզն, որ ասում են, այսա կարող է գերիներին բերել, կարծես դա ինչ որ անհասկանալի է ինձ համար։ Դա մարդասիրության, մարդասիրական պարտավորությունն է Ադրբեջանի, կպարտավորվել է դա անել։ Մենք կլինենք իշխանության մեկ այլ իշխանություն, կգա իշխանության, ես չգիտեմ, բայց բոլորը պետք է այդ հարցում միակամ լինեն։ Բայց չի կարծում, որ հենց ձեր ուժն է շահարկում, երբ ձեր պատգամավորն ասում է մի քանի օրից գերիներ կգան, հետո իրենք հավաքվում են այնտեղ, ստացվում է չեն եկի։ Շատ պատգամավոր իր մեկնաբանությունները տվել, ես դրան հավելելու բան չունեմ։ Անկեղծ ժամանակին Նիկոլ Փաշինյան Ալիևին համարում էր գիրտ եւ կառուցողական, հա, անընդհատ հետո բանակցում էր, ժամերով տեղում էր այդ բանակցությունները, հետո Փաշինյանը հայտարարում էր, թե կոնկրետ փաստաթղթի շուրջ չեն բանակցում, այն Ալիևը նրան ծանոթացրել է բանակցային գործընթացի պատմության։ Ինչ հանկարծ փոխվեց, որ Ալիևը այսպես վարվեց իշխանության։ Տեսեք, երբ որ գտնվում ես, շատ հաճախ նաև ինչ որ տեքստեր են վերցնում Փաշինյանի հայտարարություններից, ասում են, օրինակ մարդիկ կան, որ անգամ փորձում են օգտագործել արտասահմանյան լսարանները եւ ասել, որ Հայաստանն է հրահրել պատերազմ։ Դա անթույլատրելի է ուղղակի, այսինքն գործ ունես մի ֆաշիստական պետության հետ եւ դու դեռևս պատրաստ ես ներքաղաքական դիվիդենդներից ելնելով փորձել սեփական պետությանը մեղադրել դա հրահրելու մեջ։ Հայաստանը այսքան տարի այո խաղաղ բանակցությունների միջոցով փորձել է հարց լուծել, անգամ եղել են քննարկումներ, որոնք մեր շահերից չեն բխել, եւ այդքանով հանդերձ Հայաստանը երբեք չի խախտել այդ կուլտուրան բանակցային գործընթացի։ Ադրբեջանը ուղղակի պարզ տեքստով ասել է, ես պատրաստում եմ պատերազմի, թե ինչի մենք մեր ներսում, թե ինչի ենք մենք մեր ներսում անընդհատ մեզանից փորձում այդ մեղավորները գտնել, չհասկանալով, որ պատճառը Բաքվում է, չհասկանալով, թե ինչ մտադրություններ ունի Բաքու։ Պետք է փոխի Հայաստանը, եւ ես կարծում եմ, ես կարծում եմ, նախև առաջ Հայաստանում որպես հանրություն եւ որպես պետություն մենք պետք է շատ բան վերաիմաստավորենք մեր մեջ։ Մենք պետք է դադարենք շահարկել մարդկային ցավը, դադարենք շահարկել եւ մանիպուլացնել ինչ որ տեքստեր։ Մենք պետք է հասկանանք, որ մենք բոլորս մի նավում ենք։ Եթե այս նավը Աստված մի անաս է խորտակվի, խորտակվելու ենք բոլորս, եւ մեր շահերից է բխում, ով կարողանում է թիավարի, որպեսզի այդ նավը դուրս գա այս բարդ իրավիճակից։ Իսկ կարողանում է թիավարել։ Իհարկե կարողանում։ Ինչպես է կարողանում թիավարել։ Ինչպես է կարողանում քի արդյունքը։ Արդյունքները պատերազմից էս համար տեսանելի չեն, թե ինչպես է կարողանում քի արդյունքը։ Բայց Փաշին, բայց պատերազմի արդյունքները 2 տարում առաջացան։ Ասենք, ինչու ենք մենք կտրում պատմությունը։ Տեսեք, կրկին խոսում ենք շահարկումների մասին։ Մենք կտրում ենք պատմությունը։ Ալիևը 2003 թվականից, Ալիևը 2003 թվականից եկել է եւ խոսել է, որ պատրաստվում է պատերազմի։ Ովքեր էին իշխանության 2003 թվականին։ Բայց պատերազմ չէր լինում այդ ընթացքում։ Բայց այդ պատերազմ ինչ որ պահի լինելու էր, թե չէր լինի, ինքը պատրաստվում էր այդ պատերազմի, այն ժամանակ հարձակվեց, ոչ, եղավ այն ժամանակ, տեսեք, կրկին տրվում եք, այսինքն ուզում եք ասեք, որ իշխանության հանդեպ ձեր վերաբերմունքը այնպիսին է, որ դուք պատրաստ եք Հայաստանին մեղադրել պատերազմ հրահրելու մեջ, մոռացել եք համավարակը,
Շատ շատ ողբերգական է ինձ համար դա, որ դուք պատրաստ եք Հայաստանի իշխանությանը մեղադրել պատերազմ հրահրելու մեջ։ Դա խոսում է շատ վատ բաների մասին, կներեք, որովհետև կապ չունի ով է իշխանության, դուք պետության մասին եք խոսում։ Չհասկանալ պետությունը եւ պետական շահը հակուղի բանակցությունները մտել են, երբ Սերժ Սարգսյանը փորձում էր երրորդ անգամ առաջադրվել եւ խոսեց ազգային ժողովի ամբիոնից այն մասին, որ բանակցությունները մտել են փակուղի, որովհետև Ադրբեջանի պահանջները դարել են անընդունելի այլևս։ Իսկին հայրապետյան, բայց խոստովանեք, որ նախկին իշխանությունը կարողանում էր բանակցել եւ պահել Արցախը։ Չկար Թուրքիայի գործոն այնպիսին, ինչպես չկար Թուրքիայի գործոն այնպիսին, ինչպիսին եղավ 2020 թվականին։ Չընդունել իրավիճակը եւ չհասկանալ, թե ինչ դերակատարում ստանձնեց Թուրքիան այս պատերազմում եւ ինչ հետեւանքներ դա ունեցավ, մեր հերթական սխալը կլինի։